Եվ այսպես ուշադրություն էր հատապտարեկատվություն ենք ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Ինչու Ծառուկյանը չի մասնակցում ընդդիմության կազմակերպած հանրահավաքներին և ինչու իր բողոքի ձայնը չի բարձրացնում մինչ այս ժամանակները, Ծառուկյանը բավականին լուրջ ընդդիմադիր էր։ Ընտրություններից հետո Ծառուկյանը լռեց։ Հնարավոր է Ծառուկյանի և իշխանությունների հարաբերությունները փոխվեցին և դարձան ավելի լավը ընդդիմադիր ժամանակ, հնարավոր է, որ Ծառուկյանին որոշ ուժեր, այդ թվում նաև կարող Սերժ Սարգսյանի թիմակիցները ճնշում էին, որպեսզի Ծառուկյանը անընդհատ քննադատեր իշխանություններին և խնդիրներ ունենալ իշխանությունների հետ, Ծառուկյանը ստիպված գնում էր այդ քայլին։ Հիմա ինչու Ծառուկյանը, եթե այն ժամանակ ընդդիմադիր էր, այսօր ընդդիմադիր չէ։ Հնարավոր է այսօր էլ չի զբաղվում քաղաքականությամբ, բայց ինքը կուսակցության ղեկավար է և ինքը տարածեց իր կարծիքը, ասելով, որ միակ լուծումը ընտրություններ կազմակերպելն է։ Ընտրություններ, որ կազմակերպի, մենք ամեն տարի գնալու ենք նույն այդ ճանապարհով, ամեն տարի անելու ենք ընտրություն կամ տարին երկու անգամ ժողովուրդը գնալու է նոր կառավարություն ընտրելու։ Ժողովուրդը ըստ էության կողմնորոշվել է և հիմա խնդիր այլևս պետքա որ չունենա, ընտրելը պետք է ուրեմն իր ընտրության տերը լինի, թե ընդդիմության առումով, թե իշխանության առումով, բայց եթե ինչ-որ բաներ են փոխվել, որ կարելի է դրանից հետո գնալ ընտրության, այսինքն իշխանությունների նկատմամբ շատ լուրջ կասկած կա, և ժողովուրդը, այն ժողովուրդը, որը ընտրել է իշխանություններին, այդ մեծ քանակությամբ այսօր մեծամասնությունը նրանց մեջ կասկածում է իշխանությունը և անվստահություն է հայտնում, այդ դեպքում հնարավոր է նոր ընտրություններ կազմակերպելը։ Բայց արդյոք Հայաստանի այն ժողովուրդը, որը ընտրել է այսօրվա իշխանությանը, ինքը դեմ է այս իշխանությանը և մտածում է, որ այս իշխանությունը պետք է հեռանա և պետք է կազմակերպեն նոր ընտրություններ։ Ծառուկյանին ընդհանրապես պետք չէ, որ ինքը այս շրջանում խառնվի, ինքը իշխանությունների հետ էլ է լավ հարաբերությունների մեջ ընդդիմադիրների հետ, և ինքը միշտ հայտնվել է երկու քարերի արանքում, չգիտի իշխանության կողմից լինի թե ընդդիմության, երկուսն էլ պարբերաբար կարողացել են Ծառուկյանի նկատմամբ ինչ-որ ճնշումներ գործադրել կամ լարել հարաբերությունները Ծառուկյանի հետ։ Իդեպ Ծառուկյանը հայտարարեց Հիսուս Քրիստոսի արձանի մասին, որ արդեն իսկ ընտրվել է արձանը և այն պետք է կառուցվի հնարավորինս տեսանելի վայրում, դեռևս վայրը չի ընտրվել, երկրի իշխանությունները պետք է նաև այս հարցի շուրջ քննարկում ունենան Ծառուկյանի հետ և ընդհանուր որոշվի, թե այդ հսկայական արձանը որտեղ պետք է կառուցվի։ Իրականում այո, դա դառնալու է Հայաստանի Հանրապետության այցեքարտերից մեկը, մարդիկ գալու են դա տեսնելու և տարիների ընթացքում դա դառնալու է պատմական իրադարձություն, դա կարող է Հայաստան բերել մեծ քանակությամբ զբոսաշրջիկների, ինչպես այսօր մարդիկ գնում են Ռիո տեսնելու Հիսուս Քրիստոսի արձանը, այնպես էլ կարող են գալ Հայաստան մանավանդ տարածաշրջանի ժողովուրդը, Ռուսաստանը, վրացիները, քրիստոնյա ազգերը, որոնք այդքան էլ մեծ հնարավորություն չունեն հասնելու Ռիո դե Ժանեյրո, կարող են գալ Հայաստան և այստեղ տեսնել Հիսուս Քրիստոսի արձանը։ Շատ հրաշալի նախաձեռնություն էր Ծառուկյանի կողմից ողջունելի, և իգուցե հենց դրա համար էլ Ծառուկյանը չի խառնվում քաղաքականությանը, որովհետև զբաղված է ավելի կարևոր գործերով, քան իշխանականների կամ ընդդիմադիրների հետ հարցեր պարզաբանելով։ Դա իրեն ամենայն դեպս պետք չէ։ Եվ այսպես ուշադրություն, շատ հրատապ և կարևոր տեղեկատվություն դիտեք մինչև վերջ։ Ռուսաստանի Դաշնությունում անջատել են ադրբեջանական ինքնաթիռների սպասարկումը, որի շնորհիվ ադրբեջանական ինքնաթիռները ունենում էին հստակ ինֆորմացիա, տեղեկություն իրենց թռիչքի գտնվելու վայրի մասին, մոտակա վտանգների մասին, մի խոսքով ռուսները այլևս չեն կառավարում ադրբեջանական թռիչքներ իրենց տարածքում, սրա մասին հաղորդում են հենց ադրբեջանցիները, շատ հնարավոր է, որ իրենք ստում են և սա դրանք է ուղված ընդդեմ ռուսներին, որպեսզի իրենք էլ փորձեն Ռուսաստանի դեմ ինչ-որ նման քայլեր ձեռնարկեն։ Ադրբեջանի ղեկավարությունը ինքը բացահայտ խոսում է Ռուսաստանի պարտության
ցանկության մասին ինքը ցանկանում է, որ Ռուսաստանը պարտվի, եւ իրենք սրա մասին բացառիկ արտահայտվում են եւ պատկերացնում են, Ռուսաստանը պարտվի Ադրբեջանի ղեկավարությունը ինչպիսի ցնծության մեջ է լինելու, որ Ռուսաստանի դիրքերը կթուլանան նաեւ մեր տարածաշրջանում, Ռուսաստանի պարտությունը ցանկանում է ամբողջ աշխարհը։ Շատերը կարծում են, որ սա աբեկչություն է Ուկրաինայի դեմ ուղղված, որը նաեւ ամբողջ մարդկությանն է մարտահրավեր նետել, եւ իրենք ձգտում են, որպեսզի ամեն ինչ անեն ապահովելու համար Ադրբեջան-Ռուսաստանի դաշնության պարտությունը, դրանով պատժելով մեղավորներին եւ ցույց տալով մնացածներին, որ ինչ կլինի աղբեկչություն ձեռնարկելուց հետո։ Պուտինին կարկել են որպես մեր ժամանակների Հիտլեր եւ չի բացառում, որ պատերազմը ինչ որ ժամանակ անց կանգնեցվի, չենք կարող ասել դա կլինի Ռուսաստանի օգտին թե Ուկրաինայի օգտին, այնպես է, որ հիմա Ռուսաստանի շանսերը գնալով պակասում են։ Ռուսաստանում կլինեն բողոքի ուժգին ալիքներ Պուտինի դեմ եւ չի բացառվում, որ Պուտինը կհեռացվի իշխանությունից հենց ժողովրդի պահանջով։ Ինքը Պուտինը ընդհանրապես չի սիրում ժողովրդավարությունը, ինքը չի հանդուրժում երկրի ներսում ցույցերը, եւ դա ինքը եւ իր թիմակիցները որակում են որպես դավաճանություն եւ ահաբեկչություն երկրի դեմ, քանի որ դուրս եք գալիս իշխանության դեմ ցույցեր անելու, դուք դուրս եք գալիս ձեր երկրի դեմ, եւ իրենք նշում են հետեւյալը, որ այս ամենիչից հետո, եթե Ռուսաստանում սկսվի քաղաքական պրոցեսներ Պուտինի դեմ, Պուտինը հնարավոր է լուրջ ուժեր կուտակի Կրեմլում իր անվտանգությունը ապահովելու համար, նաև երկրի իշխանությունը ապահովելու համար։ Պուտինի իշխանության դեմ դեռևս վտանգ չի սպառնում, քանի որ պատերազմի պրոցեսի մեջ է, և ամեն բողոքողի ցույց անողի հարցեր իրենք կարող են հեշտ ու հանգիստ լուծել ու ասել, որ նա ահաբեկի չէր, նա երկրի անվտանգությունը փորձում էր ահաբեկել և փորձում էր պառակտել պատերազմի ժամանակ երկրի ժողովրդին, ինչը որ իհարկե անթույլատրելի է, բայց Հայաստանի ներսում 20 թվականին ամեն ինչ էլ եղավ, պառակտում էլ եղավ, մարդիկ դիրքերից լայվ են մտնում, իրենց տեղը թշնամու ցույց էին տալիս ու ասում էին, մենք գտնվում ենք այստեղ, այնտեղ էլ թշնամին է, և ժոպեների ընթացքում նույն լայվը ադրբեջանցները տեսնելով կարողանում էին կոորդինատները հստակեցնել և հարված հասցնել հայկական այդ դիրքերին։ Այսօր Ռուսաստանը նույնը թույլ չի տալիս, և իհարկե սա էլ մեծ առավելություն է թշնամուտ նկատմամբ, երբ կարողանում ես քո երկրի ներսում կատարվողը շատ հստակ վերցնես քո ձեռքը։ Ռուսաստանի դաշնությունը այս պահի դրությամբ ինքը այն հատվածներում, որտեղ ուներ առաջխաղացում, տարածքները նույնիսկ կորցրել, և որը կարող է դառնալ առաջիկայում ավելի լուրջ կորուստների հիմնական պատճառ, որովհետև նույնիսկ զորքը տեսնելով, որ ինքը նահանջում է, սկսում է նահանջին վերաբերվել նորմալ, և հնարավոր է միջև Ղրիմ նահանջել, նույնիսկ Ղրիմը ինչ-որ ժամանակ թողնեն Ուկրաինային կամ սկսեն քննարկել դրա շուրջ ինչ-որ հատուկ կետեր Ուկրաինայի ղեկավարության հետ, Ուկրաինան ստանում է այնպիսի աջակցություն, որ իրենք շատ մեծ հնարավորություն ունեն հաղթելու։